Ես երկու կիրակին, որ իրար հետևից գնում են, շատ երկուսն էլ խաչի տոնն են, բայց անցյալ շաբաթ, որ ուշադիր նայենք, մեկ կրածա խաչի, մեկ կրածա եկեղեցվո, խաչի տոն, եկեղեցվո տոն, ոնց էլ խառնված են իրար, ես շատ գեղեցիկ խորհուրդ ունի, հայ եկեղեցին գտնում է, որ Եկեղեցու գլուխը խաչն է, այսինքն Քրիստոսը իր մարմնի գլուխն է։ Ինչ է նշանակում այս բառերը։ Նշանակում է, որ Քրիստոսը իր անձը տվեց փրկության համար, մարդկության փրկության համար, եւ ինքը իր արյունով գնեց մարդկանց սեփականություն համար դարձնելով, եւ ի՞նչ է անում։ Քրիստոսի զորությունը Շնորհն ու ողորմությունը երկնքից գալիս մտնում է մեր սրտի մեջ ու մեզ նոր կյանք է տալի։ Երբ որ մենք ավետարանը ուշադիր կարդում ենք, դարձի գալուց հետո մեծագույն բանը, որ մարդը կարող է անել, իր մտքի նորոգությունն է։ Հետաքրքիրը, երկու բան շարունակ կարափոխվի մեր շունչը եւ մարմինը։ Եթե անկեղծ Քրիստոսին ենք դարձել բոլորս, մեր հոգիի մեջ, մարդու հոգիի մեջ ապրում է Աստված։ Մի դեպքում մենակ կարող է այդ բանը Աստծուն դուրս մղենք, հանենք, երբ որ մենք Աստվածային այդ զորությունը թողած, պիտի ընկնենք կախարդանքի դիվայն զորությունների մեջ, որոնցից Աստված մեզ փրկակնել ու ազատագրել է։ Նաև երբ որ Աստծո ուխտը, ոնց որ առաքյալն է ասում, ոտի տակ կարող ենք տալ, էսի շատ վատ փոփոխություն կարա բերի։ Աստված միշտ Աստծո կողմը, Աստված միշտ հավատարիմ է, մարդու կողմը փոփոխական։ Ուրեմն մեր մարմինը կարա փոխվի, մարմնի գործերը կարող են փոխվել, Եվ Հիսուսը մեզ պատմում էր, որ մարմնից մտածը չի կարա մարդուն պղծի, բայց մեր բերանից դուրս եկածը, սրտի չար խորհուրդները կարող են մեր մարմինը պղծել։ Ես երկու բան կարամ սրանցից ձեզ ասեմ, շատ զգուշ մնացեք մասնավոր երիտասարդներին, ամեն բան մի նայեք։ Այսօր մենք կտեսնենք, որ հեռուստացույցի ալիքները փոխել է, ինչ կարա կործանարարը լինի մեզ։ Մենք միացնում ենք, փոխում ենք, չգիտենք ինչ է, էլ ենք փոխում, ես իմ վրա եմ վերցրած պատմում, և մեր մեջ առաջանում է հատվածային ընկալում, ես այդ փոքր բանը տեսա, ինձ թվում է ամենը պատկերացնում եմ, ոչ էլ պատկերացնում ես, քեզ թվում է, դու սկսում ես հատվածաբար ընկալել բաները, որոնք շատ ավելի լուրջ են։ Այսօր պիտի խոսենք մտքի մասին։ Հետաքրքիր է, որ եբրայերեն այս միտք բառը չունի, մազալու բանը, ընդհանրապես միտք բառը չունի, դրա համար ինքը կիրառում է մի քանի բառեր՝ սիրտը, շունչը և այլն, իսկ հունարենը, ընդհակառակը, չորս տեսակ բառ ունի մտքի, որը հայերեն թարգմանվում է հետևյալ ձևով։ Արտագրել եմ, որ կարդամ, դուք էլ լսեք։ Հասկացողություն, մտածմունք, միտք, պատճառաբանություն։ Օրինակ, անասնական աշխարհը զուրկ է պատճառաբանությունից, զուրկ է մտածողությունից, զուրկ է խոսքից։ Դրա համար մարդկությունը անասուններին մեզ էլ հետը բաժանում են երկու մասի, հիշում եք, ասուններ, խոսողներ և չխոսողներ։ Օրինակ, չեմամ, տեղյակ եք, թե չէ, անասունները 20-ից 30 կռինչ անելով, այս սենց իրանց ձեռը տալի, իրանց ձեռ չի տալի խոսել, իրանք չեն կարա ասեն, ես պատը կեղտոտը, իրանք չեն կարա ասեն, ես ծառը գեղեցիկը, իրանք այդ բաների կարիքը չունեն, իրանք իրանց անասնական, մարմնական բնազները լրիվ ձեռը տալի մի քանի կռիչներով, ձայներով, ազդանշաններով իրար հաղորդելը,
ես սոված եմ, լիքը կեր կա, բայց էլ չեմ ուզում ուտեմ, եկ եկ կերեք։ Տեսել եք, որ միտեղ մեղուն գալիս է կամ ճանջը, չէ, մի քիչ հետո լիքը ճանջեր են գալի, ուրեմն իրար հետ ինչ-որ ձեներ են հանում և ազդանշաններ են տալի։ Այս մեղուների կյանքը շատ հետաքրքիր է, ուրեմն ֆիզիկոսներից մեկը շատ է զբաղվել, երկու հարցով էլ ինքը զբաղվել, գիրքը կարդացի, վրա շատ է ազդել։ Առաջին արծիվները տեսնում են մկների, որ անհնար է տեսնեն օպտիկական ձևով, անհնար բանը, ֆիզիկապես դա հնարավոր բան չի։ Եվ ուրեմն սրանց աչքի մեջ մի հատ աչքի նման բան կա, խոշորացույց, որ շարժում է տենը։ Եվ ինքը իմանում է, որ եթե կռիս, մռիս, մուկ, չգիտեմ ինչ, գազան կա և սլանում է ուղիղ արդեն 100-200 մետրից շատ սուր են տեսողությունը տեսնում են։ Մեղուները ոնց են անում, կան շատ ուժեղ մեղուներ, ֆիզիկապես ուժեղ են, սրանք գնում այդ նեկտարի տեղը գտնում են, փոխանակ գան մտնեն մեղվափետակ, սրանք մեղվափետակի առաջ ութ են գերում, ես հանա այդի այդ ութը չտեսա, որեմ այդ մարդը նկարի բան տեսել է, այդ իսկսաց մեր նման չի գրում, մի քիչ աշխուժ է գրում և մենք չենք տենում։ Ուրեմն այդ ութի չռվածությունը ցույց է տալի քանի կիլոմետր հեռու է, իսկ այդ ութի այս աստիճանը ցույց է տալի կապույտ երկնքի բևեռացված լույսի անկյունը։ Հիմար դու մտածում ես մեղուները ֆիզիկոս, քիմիկոս են, հա՞, չէ, Աստված դրել է մեջները։ Լավ, այդ ֆիզիկոսի ինչն էր, որ պակաս ուսումնասիրում էր, դու պատկերացնում եք, հաստորեն երկու կոորդինատով կարան ռմբակոծիչները կամ հրթիռները գնան, պատկերացրին ինչը, ուրեմն այսօր մարդիկ միլիարդ են ծախսում մեղուների թռիչքը քննարկելու, որպեսզի գնան ու սպանեն, ռումբը գցեն ճիշտ ուզած տեղը, Իսրայելը որ ռումբա գցում, ես ինչ հարկ, ես ինչ բնակարան, ռումբը գնում մտնում է բնակարանը, ես տեսել եմ շատ մազալու բանա։ Այսինքն տեսեք սպանելու համար ինչեր են անում, ինչ գործիքներ են սարքում, ինչ միլիարդներ են դնում, որ շատ մարդ կոտորեն, բայց Աստված ինչ է ուզում, Աստված ուզում է, որ մեր միտքը, մեր գաղափարը կարողանա վերանորոգվել, թարմանալ, եթե մենք նույնը մնանք, մենք պետք է կործանվենք, քրիստոնեության մեջ նույնը մնալը գոյություն չունի։ Ուրեմն հունարենը, որ շատ շքեղ լեզու էր, միտքը թարգմանում է հասկացողություն, մտածմունք, միտք, պատճառաբանություն։ Օրինակ, երբ որ ես անզգուշ եմ քայլում, ոտս ծռվում է, ես մտածում եմ, ինչի ինձ ես թույլ պահեցի, դու մտածում ես բոլոր անասունները տենց մտածում են, չէ, իրա վեճնել չի, Աստված դրանցը տենց է սարքել, բայց մի հատ հետաքրքիր ձեզ բան ասեմ, մի հատ մազալու բան ասեմ, չնեղանաք, անասունները, որ բնազդում են շարժվում, իրանց բնազդներին վստահում են, մենք չենք վստահում, այսօր այդ վարորդը, որ ինձ բերեց, այս լավ տղա էլ, այս շատ հարգում ենք, սիրում ենք, համես տղա, ասի ծխմ ես, ասեց, 3-4 երբեմն շատ պաշկը, դու 20 հատ, 100 հատ ծխմը, օրը, ասի տղա ջան, ասի, կներ ես էլի, բայց քո թոքերը նախատեսված չի պապիրոսի համար, մեր թոքերը նախատեսված է, թոնիրը, որ վառում են, աթար ենք ծմա, գիտեք, հա, իմ կյանքի ամենամեծ փոփոխությունն եղավ մի հատ գիտական հոդվածից, որ այդ աթարը, որ վառում են, այդ աթարի ծուխը, որ մտնում է մարդու աչքը, ուժում արա, ես ինձ հիվանդություններից է պահանջում, այ մարդ ասի, աթար որտե ինչ ճարես, աթար չեք կարա ճարեք հիմա, գիտես, ով գիտի, որտեղ անասունը խոտ չի ուտում, դա դյուղերում անասուն որ դու չճարես խոտ ուտով, ես իմ ինչ են ուտում, գլխես, ինչ եմ ասում, դժվար բանը, ուրեմն տեսեք մեր
մեր թոքերը, մեր աչքերը նախատեսված չեն այդ ծխի համար։ Ես տղուն ասեցի, մենք մեր բարեկամին տարանք բժշկի մոտ, այդ բժշկն ասեց, տղա ջան, ծխը մեծ է, ասեց, ի՞նչ կան էս ծխը, ասեց, դե 60-80 հատ, ասեց, տղա ջան, գնա այգի, ինչ խոտ ուզում ես քաղի ծխի, այդ քո, այդ պապիրոսից լավ է, 4000 տեսակ թույն կա մեջը, ու թիվ լսել ես տենց, 4000 տեսակ, ու մեծ մասը չլուծվող թույներ են, տեսեք, մեր միտքը, կներեք էլ ես բանը ասում եմ, իշքան ապականված է, որ չենք կարողանում ճիշտ որոշումներ կայացնենք մեր կյանքը դասավորելուց. Աստվածաշունչը մեզ մի քիչ ուրիշ ձևի այս բանը սովորացնում, այսօր ուզում ենք այդ բաներից, այդ վատ, մտքի վատ բաներից, բացասական բաներից իրար հետ խոսենք, հետո վերջում դրականը, որ մի քիչ ոգևորված գնանք տուն։ Տեսեք ինչ ասում Աստու խոսքը, 2 Կորինթացիս 3:14. Սակայն նրանց մտքերը կուրացան։ Տեսեք, մարդու միտքը քորը։ Մեզ հետ եղել ա, չէ, մարդկանց հետ խոսում ես, մեկ ուրիշ ներշնչանքների մեջ ա։ Եվ հարց է առաջանում, ինչից կարող է մարդու միտքը կուրանալ։ Առաջինը նախապաշարումից։ Օրինակ, ծխելուց նախապաշարումը ձեզ պատմեմ։ Ես որ մեծացել եմ 3-րդ մասում, սաղ ծխում էի։ Հերս ծխում էր, ախպերս ծխում, քեսաներս ծխում, սրանք մեզ գիտակից խելացի մարդիկ էին։ Եվ ես էլ որոշեցի, ես էլ ծխեմ, բայց քանի որ փոքր էի, 6-րդ դասարան էի, ամաչում էի մեծերի մոտ ծխեմ, գնում այգում ծխում էի։ Եվ մի օր, ես կոչվում եմ նախապաշարում, ոտես դրված կա մոտս, որ ես տղամարդեմ, ոտ ծխեմ։ Ես կոչվում եմ նախապաշարում, կոպիտ օրինակ եմ բերում, դուք ավելի նուրբ օրինակներ ձեր սրտում կարաք գտնեք նախապաշարումների։ Եվ մի օր մի հաշմանդամ տղակ համագիս քացով խփեց, ասեց, այն լատոտ, ամուտ չես անում, ծխել, ծխում։ Ես կարմրեցի, մինչև ականջիս ծերեր, ես չգիտեի ծխել ամուտը, հետո բանից չեմ ծխել, հետո դարա 21 տարեկան սկսեցի ծխել, այն էլ ուրիշ պատմությունը։ Ուրեմն, տեսեք նախապաշարումը ինչ է։ Ես մեծացել եմ մի միջավայրում, 6-րդ դասանից ավտոմատի նման 3-րդ մաս բոլոր տղեկը կրկնում էին, չծխես, չխմես, անառակություն չանես, քո ինչ նա տղամարդ։ Շատերը այս նախապաշարումով, մենք մտածում ենք տղամարդ լինի, ծխի, խմի, հա, եւ այն այնտեղ բաներ անի, մեր ուղեղի մեջ էս կոչվում ան նախապաշարում։ Եվ ես նախապաշարումը կուրացնում ա մարդում։ Օրինակ, մարդկանց հետ խոսում ենք հավիտենական կյանքի մասի, չէ՞, ուշադրություն դարձրել եք, հասցրեք բաներ ես ասում, կարոտկի է տալի, չի կարող պատկերացնի, ինքում ինչ բաներ ա մտածում։ Համար ասում եմ, եթե ես կյանքում Աստված չկա, ես ունել ապրում եմ, տանջում եմ, տարատում, որ հետո մերնես, ինչ անի, ինչ։ Ձեզ տրամաբանությունը, չէ, միտքը կուրացածը չի կարող։ Բայց եթե Աստված կա, իմաստ ունի, որ մենք մեր կյանքը դնենք Աստծո պատվիրանների համապատասխան ապրենք և Աստծոն փառք բերող զավակներ լինենք։ Հաջորդը, մեր ցանկությունները, մեր մեջ ցանկություններ են առաջանում։ Օրինակ, չեմ ասում, ծանոթ ունեք, որ շաքարով հիվանդը, քանի որ ինքը գիտի իրան քաղցր բան չի կարելի, չէ, միշտ ուզում ա քաղցր բան ուզի, կարող է այդ մարդը հիվանդ չլիներ, ընդհանրապես չուզեր, բայց քանի որ ինքը շաքարախտ ա, իրան ասել են,
խնձոր չուտես, էս չուտես, այն չուտես, ինչ ասել են մի կետ, դրան ուզում ա ուտի։ Եսի մարդու մեջ առաջացնում ա ցանկություն։ Ուրեմն արգելքը մարդու մեջ բնական ա բերում ցանկության։ Եվ այս ցանկությունների բորբոքը մարդու միտքը կուրացնում ա։ Ասմա հրյաների միտքը կուրացավ, խորացավ, նրանք նորմալ դատելու ի վիճակի չէին։ Մեր երեխեքը, որ ես համալսան էի գնում, տաղանդավոր երեխեք կային, մի օր այդ աթեիստ դասատուին ասին, լավ, դուք աթեիստ բա պայքարում եք Աստծո չլնելու համար, հա՞։ Եվ որ Աստծո չլնելու պայքարը, հավատքի քարոշ չկամարդ, դիք իրանք իրանց անաստած դրան, հետաքրքիր բան ասել, ասես դա նախապաշարումը հնից եկած, ես տնեն էլ ասես, բայց իմ ծնողները ինձ չեն տաստ իրանք են հավատքով, իրանք ինձ ասել են, չկա, չկա, ես հավատում եմ, ի՞նչն է նախապաշարը, ես մարդը չկարողացավ պատասխանել, ուրեմն մենք երբեմն տրամաբանությունից զուրկ բաներով առաջ ենք գնում և չենք կարողանում հավասարակը շռել, որտեղ մեր միտքը կամ մեր դիմացինի միտքը կամ մեր կողքինի միտքը կուրացած է։ Հայերեն այդ բանին ասում են քոռը։ Այսօր տեսեք, այսօր մենք ինչ գիտենք, օրինակ ինչ գիտեք ատոմային ռումբի մասին, բաներ չգիտենք, մենք գիտենք, որ դա սարսափելի բան է, ընդդեմի կպայթի շատ մարդիկ կմեռնեն, չէ՞։ Մեզից քանի օգի գիտեն, որ մոտ 50-100 տարի եթե ոչ մի բան չի աճի։ Տեսեք, մենք ինչքան քիչ բան գիտենք։ Լավ, այդ ռումբը չեն քցելու, ի՞նչ են անելու, որ ինձ պատմեք։ Ասենք, թե սա աշխարհը հավաքվեց, ահաբությունը, ռումբերը չեն օգտագործելու։ Այդքան կուտակել են, 1600 անգամ կարան աշխարհը ոչնչացնել, այդքան ռումբ ունեն։ Հա, լսում ես ինչ եմ ասում։ Այդ ռումբերը որոշել են չօգտագործել։ Է, հա, բայց ի՞նչ պետք է անեն։ Պետք է մի տեղ դնեն, չէ՞, մոտը։ Ո՞նց պետք է պահեն։ Մարդկությունը իրան վծրել է մի հատ փակուղի, որից չի կարա դուրս գա։ Եվ այս փակուղին այստեղից է սկսը, մեր ուղեղից։ Մենք ունենք հատվածային ընկալումներ։ Մեր ծանոթներից մեկը կինը ամուսնու հետ կյանքը ուտում էր։ Այդ կնոջը երևի սովորացրել էին, որ մի քիչ էլ պետալը սխմի, մարդը քեզ դրեպը ենթարկվի, եսի սխմեց, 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 մարդի իսկականից ենթարկվեց, բայց եկավ մի պահ, որ մենք տեսանք, որ սրանք պետք է բաժանվեն։ Այս աղջկան ես մի հատ բան ասեցի, աղջիկ ջան ասի, հեշ չվախ չունես, որ ամուսինը կգնա մի հատ ջայլ երեխ ու ձեռ, կբռնի, կտանի, իրան կնի, քիչ ես վախում, զարմացած ինձ են ասում, ի՞նչ ես ասում, հա, ռեալ բան եմ ասում, ես ինչի՞ս չենք վախում, ես ինչ պետաներ եք սխում, ես ով ամ ես սովորացել, մեր ուղեղը հատվածային ընկալումներ ունի։ Այդ երեխուն դաստիրակողը, այդ երեխուն դաստիրակողը, չի կարացել տրամաբանի, թե հետո էլ ինչ կարանի, ինչի՞ չես վախում։ Հիմա էլ ինչ գիտես անում ա, որ կարողանան միանան, ամուսինն ասում ա, սխ կյանքս դրել եմ, խոնարվել եմ դեմը, ծանր հիվանդ ես եղե պահել եմ, հելա աշկերս ես հանել, ինչի՞ իմ ար, բացատրեք, ասում ա, չեմ կարա բացատրեմ, վախում եմ էլ հանես։ Տեսեք հատվածային ընկալումը մարդուն ուրա տանում, հատվածային մտածողությունը մարդուն տանում է կատաստրոֆիկ հայքայման և մտքի կուրացման, միտքը տրամաբանելուց այն կողմ չի կարող գնա։ Ճիշտ է ձևի էլ մենք աստվածաշունչը չպետք է հատվածային ընկալենք, օրինակ երբ որ հանդիպում ենք մի մարդուն, որը ինձ ասում է, դու սխալ ես մկրտվել, ասում եմ ես մտքից մեջ կամ իրան էլ ասում եմ, դու անպետք մարդ ես, խես ուզում ինձ հավատքից շեղես, էլ հավատքից, որ ես գիտեմ ճիշտը, կամ մարդը գալի ասում եմ, Հիսուսը գիտես ախպեր, ես վերջերս մեկ ինձի համոզվել, Հիսուսը մի քիչ Աստծուց ցածր է, արա ցածրը մեծ է, որ նա
Հիսուս ասում է, ով ինձ տենը, ո՞րն է տենը։ Դու ուրիշ մարդ ես։ Գնա քո ճամփով իմ հետ գործում ես։ Դու ինձ սովորած վարդապետությունից դավանանքից ուրիշ բան ես անում։ Ուրեմն Աստվածաշունչը չի կարելի վերցնել, պատապատառանել, այս կեսը ուրիշ ձևի հասկանալ, այն կեսը այն ձևի, այն կեսը ոնց որ ուզում ենք հասկանալ, այս ձևի մեր միտքն էլ կարող է շատ կտրտվի։ Հետաքրքիր է, մի օր Հիսուսը տարօրինակ բան ասեց իր աշակերտներին։ Ասեց, աշակերտներ եկան ասին, ի՞նչ կլինի, այդ առակը, որ դու պատմում ես, բացատրի, ի՞նչը, հիշմեք, չէ՞ այս բանը։ Հիսուսը բացատրեց։ Աշակերտներն ասում են, հա, մեզ բացատրիր, բայց հազարավոր մարդիկ ուրիշ բան լսեցին, բա նրանց ի՞նչ ես բացատրում։ Ասես, նրանց համար այս առակը մնալու խոսք, անիմաստ խոսք։ Ի՞նչ է գիտես քրիստոնեության գաղտնիքը։ Քրիստոնեության գաղտնիքը, մեր մտքի նորոգության գաղտնիքը սա է սիրելիներ, որ մենք կարողանանք հնազանդվել Աստծո խոսքին։ Եթե ես մի բան գիտեմ և դրան չեմ հնազանդվում, Աստված հաջորդը ինձ չի հայտնում, պրծար, դու պրծած մարդ ես։ Ուրեմն ի՞նչ գիտես, եթե սիրով գործադրես, Աստծո միտքը կունենաս և Քրիստոսի միտքը քեզ կշարժի, քեզ կզորացնի, քեզ կտեղափոխի, քեզ կտեղաշարժի հավատքից հավատք, Աստվածային շնորից շնոր։ Հաջորդը, որ մեր մեջ մտքի կուրությունը արտնացնում, կուրությունը զարտնացնում ու պահում, մեր համառությունն է։ Համառությունը շատ լավ բան է, եթե գիտակցված է։ Բայց մարդը համառը, ասում է, ինչ ասես, ես չեմ ասում։ Օրքի, կյանքը ապրում ես, վիքամարդ ես, բա միան դու չբռնես, նստես, գցես, բռնես, տենաս ինչի ես ապրում, հա։ Հա աշխատում ես երեխեքիդ ես պահում, հիմա էլ աշխատում ես թոռների, հա լավ ես անում, հա կերար, խմի, հետո դի մերնես, ինչի համար, չգիտի։ Ուրեմն տեսնում եք ինչա, համառություն կա, որ շատ կարա ձախողի մարդու կյանքը, ապականի մարդու կյանքը, հչացնի մարդու ծրագրերը և նրա կյանքը տանջանք դարձնի, որովհետև հավիտենական կրակ կա և ես կրակը շուտով պիտի հայտնվի։ Հաջորդ մեծագույն դժվարությունը սա Սատանայի առաջ բերած կուրությունն է։ Ուղղակի այդպես էլ գրած է, նա ինչ ասում Կորինթոսի ուղերձի մեջ, ասում է, Սատանան ասում է, անհավատների մտքերը կուրացրեց, ին աստիճանի է կուրացրե, որ Աստվածային ծրի շնորը չեն ընդունում։ Օրինակ Աստված ինչ ասում, այսօր խաչի տոնն է, չէ՞, Աստված ասում է, այ մարդը ասում է, քո համար եմ մեռել, ձևի ուզում եմ մեղքերը տերել, դու ինչ ես ասում, ասում է, չի այ մարդ մեղավ որ ես, բայց Աստված որ քեզ ստեղծել է, ասում է, ձևի քո մեղքերը տերել, ես ինչ ասես անում, ու դու զարմանում ես, բայց մի զարմանցի, եսի դիվային երկրորդությունը, երկրորդի գործը, Սատանան ուղղակի սրանց միտքը քորացրել է, կուրացրել է նրանց միտքը, որպեսզի Աստծո փառքի ավետարանը իրանց մեջ չծակի։ Լավ, եթե քեզ այսօր այնքան դժվար է, որ շնորհքը մարդկանց բացատրել, որտեղ չեն պատկերացնում ինչ է նշանակում ծրի, քիչ ժամանակ օդին էլ բացա։ Այդ, ուրեմն մենք շատ դժվար ենք հասկանում, բայց Աստվածային շնորի բացատրությունը շատ սքանչելի է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդուն տվեց, որպեսզի նրան ամեն հավատացող չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա և սրանում ասերը, մենք չէ, որ սիրեցինք Աստծուն, ապա Աստված սիրեց մեզ ու իր միածին որդին տվեց, ով որ նրան հավատա, ով որ նրան հնազանդվի,
հավիտենական ողորմության պիտի արժանանա։ Հռոմեացի սուղերձը մեր մտքի կորության պատճառը վերում է նաև ավելի վատ բան։ Ասում է դրանք անվայել խորհուրդներին տեղ տալն է։ Մենք ուզած չուզած մեր կյանքի մեջ մարտնչում ենք չար մտքերի դեմ, քրիստոնյաները, չէ՞։ Բայց հիմա դու պատկերացրու այդ մտքերը դու բռնես ու սնուցես։ Այդ մտքերը անընդհատ դու քցես, բռնես, բռնես, զարգացնես, այդ մտքերի գերին ես դառնում։ Անվայել, ոչ վայել քրիստոնեական խորհուրդները կարող են ուղղակի բնաջինջ անել, բայց մտքի դրական բաներ էլ կան։ Ռոմեացի 12 գլխի մեջ ասում է, սիրելիներ, ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, վերանորոգեք, թարմացեք, ձեր միտքը թող աշխատի և միտքը կարողանա անընդհատ մարզվի Քրիստոսի խորհուրդը ընկալելու համար։ Տեսեք, ինչ լավ բան է, ուրեմն Աստված այդ զորությունը կարող է մեզ տալ։ Պետրոս առաքյալը ավելի հետաքրքիր բան է ասում, ասում է, ես ուզում եմ ձեր անկեղծ միտքը արթնացնեմ, մաքուր միտքը, փայլուն միտքը, որը Քրիստոսի զորությունն է մեր մեջ, ուրեմն տեսեք այդ զորությունն էլ կա։ Հիսուսը ուրիշ բան էր պահանջում, Հիսուսն ասում էր, այդ մտքի հարցը ձեր մոտ շատ հեշտ է լուծել, եթե ինձ լսեք, դուք պետք է ձեր ամբողջ մտքով Աստծուն սիրեք։ Ես մի հատ ընկեր ունեի, շատ էր սիրում խոզի խորոված, տարիներ էր, հանը դասում էի, խոզն է մի բանը հլվում ես քիչը, հլը խորը ասեց խոզի խորոված, ինչ ասեինք անել, մենակ կանչեին խոզի խորոված ուտելու։ Եվ ես տղում միտքը չեք պատկերացնի, իսկապես զբաղված էր այդ խորովածի խոտը, ուրմունքը, ուտելը, հա, ուրեմն այն դրանով էր իր միտքը զբաղված։ Եվ ինչն է հետաքրքիր, գիտես, որ ամբողջ մտքով Աստծուն սիրելուց անկախ քեզնից քո միտքը թարմանում է, քո միտքը նման է առատ ջրերի մոտ տնգված ծառերի, որ անընդհատ կթարմանան, անընդհատ կմաքրվեն, անընդհատ պտուղ կտան, և նրանց պտուղը հավիտենական ամենալու։ Ուրեմն Հիսուսի առած ասածը, որ բոլոր ավետարաններում հաստատ գրածը, ինչ ասում, մտքիդ ամբողջ զորությունով Աստծուն սիրես, և այս սերը հավիտենական մի սերը, որ մաքրում ու սրբում է մեր ներսը։ Մի հետաքրքիր բան այս մտքի քարոզը պատրաստելուց վրես ազդեց, դա Եբրայեցի 8-րդ գլուխ 10 համարն է, ասում է, իմ օրենքս նրանց սրտի մեջ կդնեմ։ Ուրեմն այդ պատվաս ո՞նց են անում, տեսել եք, ուրեմն պատվաս տանելու ցես ճղում են, բացում են այդ ճղածը, բերում ուրիշ ճյուղի այդ աչքը, դնում են այդտեղ, հա, և հետո փակում, կապում, կլեմ, մլեմ, այդ փակում, հետո մի քանի օրից բացում, կպում է։ Աստված ինչ ասում, Աստված ասում է, իմ օրենքս քո սրտիդ մեջ պտի դնեմ, պատված պտի անեմ, պտի դնեմ, տեղադրեմ, պտի կպցնեմ քեզ, քեզ դու պտի սիրես այդ օրենքը։ Այդ մենք ինչքան, այսօր ում հետ ուզում ես խոսի, ինչ լավ է օրենքը սիրելը, չէ, սուտ չասեն, չխապեն, մարդկանց հետ հանգիստ լինես, գիտես քեզ չեն ֆրստան, գիտես չես մտածում, այս մարդը խիա եկե ինձ հետ սենց խոսում, ուրեմն մի բան ունի, արա բաներ չունի մարդը, էլի պտի մեկի հետ խոսակ ու հետա խոսում, ուրեմն տեսեք ինչ հասարակ հաղորդակցության հարցը կարա ինչ բարդ հաղորդակցության տեղիք դա։ Ես ուզում եմ այսօր մի հատ
ոչ այնքան լավ տեղ կարդամ, ոնց կարանք իմանանք, որ մեր մտքերը մաքուր են։ Մենք ասում ենք Պողոս առաքյալը, Քրիստոսի միտքը ունենք։ Ինչ իմանամ, ոնց իմանամ, որ դու Քրիստոսի միտքը ունես, հա, ոնց ես ոնց պեղումներ անեմ ու իմանամ։ Սաղ գալիս են ասում են, գիտես, այնքան խելացի միտք եմ ասում, ինչ իմանանք, իրարու վրա միևնույն խորհուրդը, մտքերը ունեցեք, ամբարտավարություն մի արեք, խոնարների հետ խոնարվեք, ինքզինքդ իմաստունի տեղ մի դրեք, տեսեք, ինչ բնական բխող մի հատ հետաքրքիր բան ասում հռոմեացի սուղերձի մեջ, ասում է դուք խոնարվեք, ձեզ իմաստունի տեղ մի դրեք, հենց հանկարծ միտք է գալի, որ դու խելացի ես, իմաստուն ես, դու կործանման եզրին ես, ուրեմն պետք է փոխես մտքերդ։ Հաջորդը տես ինչ ասում, խոնարների հետ խոնարվեք, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, ամբարտավան հպարտ քայլեր մի արեք, սա շատ տարօրինակ կոչը մեր բոլոր քրիստոնյաներին։ Հաջորդ կոչը Պետրոս առաքյալի կոչն է, տեսեք ինչ ասում, ամեն մեկդ, ամենքդ մեկ մտքի վրա եղեք, կարեկից եղբայրասեր ողորմած քաղցրաբարով։ Լսեք, քրիստոնյաները ինչ են ըլում, մի միտք են ուրելում, և ես միտքը իրարու հետ հաղորդակցության է տանում քրիստոնյաներին մտերմացնում է։ Մենք տարբեր բնավորության խիստ տարբեր մարդիկ ենք, ամեն մեկս տարբեր ընկալումներ ունենք, մեկի արարք են, մեկին կարածի ծաղելի թվա են, մեկին ախմախություն թվա և այլն։ Բայց հարցը սա է, որ մենք մեր ճիշտ մտածողությունը արտահայտվում է նրանում, որ մենք բոլորի հետ միաբան ենք և կարողանանք այս ճանապարհը իրար հետ գնանք, մինչև Աստված մեզ երկինք կկանչի։ Այս վերջերս մեր քրիստոնյաներից մեկը մահացավ, ինչքան բարեկամ ուներ, կանչել էր տվե մեղայր եկե, ասել էր, մի մասին հիշում եմ, որ մեղք եմ գործել, մի մասին դիտավորյալ եմ արել, մի մասին չեմ հիշում, ինչ կլինի իմ մեղքերը ներեք, ինչ էր եղել, պատրաստվեց ու երկինք գնաց։ Բայց դու մտածում ես, այտենց հեշտ կլինի, ամենքիս այդ հնարավորությունը կլինի, ուրեմն մենք միշտ պետք է պատրաստ լինենք, որպեսի Աստծո փառքը մտնենք։ Մեր ասածը թարգմանեմ մի ուրիշ լեզվով ու ավարտենք, Աստված Քրիստոսի խաչի վրա մեզ ողորմություն ու շնորհք է ներկայացրել, հա, դեսին մենք արժանի չենք դրան, ի՞նչ է ողորմությունը, ողորմությունն է նա, մեր եղբայրներից մեկը այս վերջերս եկավ, ասեց, աստո ենք շահել, քանի շաբաթ առաջ մի 10 օր առաջ քարոզի եկավ, ալասի ասում եմ, տեղ իմ հայրս մա գարաժը կայնացա, ես էլ հարցրել էի, ասել էին, թե քանի 1000 դոլար մուծես, ինչ հարկեր տաս, բան ոչ իմա մնացի ավտոն ստացել է, հիմա ես ո՞նց է եղել, ինչո՞ւ չեք ա մեկ տարել, հա, այդ շահել է էլի, մարդը շահել է, փառք Աստծո, որ գոնե մի հոգի շահել է, իմացանք, բաբա շատ են շահել, բայց նրանք հասկացում են, բայց ես մեր եղբայրն է, ճիշտ է խոստովան է, եսի շնոր է, Աստված անենց է դասավորել, 5-6-7-8-10 թիվը բռնել է, ես մարդը ավտո ունի էսօր, էսօր մենք հավիտենական կյանք ենք ստացել Աստծուց, ավտո, ավտո, մոտը հեշտ բան է, և ես հավիտենական կյանքը գուրգուրելով պահել է Աստվածային շնորի տնտեսությանը հաղորդ դինել է, ինչքան մեծ է։ Ինչ եմ ուզում ասեմ, Աստված երբ որ իր շնորը տալիս է, մենք ստանում ենք մեղքերի թողություն, ճիշտ է, մեր հիշած չհիշած, կամա կամա, գիտության անգիտության կատարած, խոստովանած ու չխոստովանած, բոլոր մեղքերը ներում են,
Նշանավոր բժշկի տեղ ենք տանում, սուտ ասեց, ասեց կարելի է, չէ՞ մեկ-մեկ սուտ ասեց, ձեր չէ կան, ոչ ոչ կոսում, չի գիտի որ քրիստոնյայի, ասեց չէ պատկան ասեց, ասեց բա ինչ ասեց, անգշ պատ ասեց, ես գնացել եմ մեջ միածի, մտասնով մեր է տեր այդ, մեջ միածի, բայց մենք գնացել ենք մեր քրոջ տունը, հա, ազնիվ քրոջ. Ուրեմն դες ի՞նչ ա եղել, այս մարդը մտածա, որ ինքը կարա փոքր և քաղաքավարի սնդեր ասի, որ սր ամբողջ Հայաստանը, սխալ բան է, մենք շփոթի ասենք, և Աստված մեզ իմաստությունը հաճարը տա, օրինակ, հերը ասումա, ասա տանը չէ, չէ, ու՞մ եք ուզում, էս ինչին, Հալմար չի իր այդ կոսարը։ Ինչ ես կյանքը պասարը։ Անցալորը ստերտովությունների ժամանակ գնացի մեր քույրերից մեկի մոտ դունդե էր պարձել։ Ասե շորը որտերից կեց։ Ուսկան պարպին չէ կոսարը։ Մերի։ Այդ որպեսի մեղ չգործենք, դրա համար է մեզ դատելի։ Դատաստանի օրը ես կասեմ, Աստված ջան, ես չկարացի սուրբ չասեմ, ասի չէ, ես քեզ այդ շնորհը տվել էի, ինքը ուժեի տվել, որ դու ճշմարտացած ունեիր, ես ինչ արի, դրա համար դատում եմ, պիչի, ու մեկ զարմացնեմ, տվել եք իր այսօր սաղս այդ գործից լավ եք, Որասի չէ անել, սատեն եք ասում, մենք են ենք հավատել։ Հին մեծ անգամ դույնը կրկնվես, կես ծնոպայք կենցի դա։ Նենց չի, Աստվածային շները գալիս է, որպեսի մեզ զորություն տա, որպեսի մենք սրբության կյանքը ապրենք այս երկրի վրա, անկեղծ ապրենք, սատիս չապրենք, ձևական չլնենք, մեր անունը քրիստոնյա չլնի, մարդիկ ասեն, ես ասենց Քրիստոսը, դատարկ ու քիչվանա, ես սրա ինչին հավատա, ես որ մարդիկը տենց են մեզ բարը, դերը թողպես ողորմություն անում, ապատիրացի խաչի շնորը, ուրեմը Աստված խաչով մեզ ողորմություն ու շնորը երկար է, որպեսի իր շավիղներին հետևենք, իր փառքի մեջ ընթանանք և իր փառքով սրբության կյանքը ապրենք և կարողանանք պտուղ բերով զավակներ լինել։ Մենք դեպի ավարտենք այս խաչի տոնը։